Այսինքն երբ է նախատեսված ընթացակարգը ոնց է։ Ախր նոր նույն հարցին պատասխանի, սպասեք։ Ինչքան։ 2 ժամ չասեք։ Ժամանակ Այսինքն 2 ժամվա ընթացքում նիստ կլինի։ Մենք էլ շատ Հանձնաժողովի նախագահը խոստացել էր 2 ժամից։ Որ խոստացել է, իրա դելի կազմվեք։ Գումարելու եւ աշխատանքի չի գալու, քանի որ ձեզ են գտել որպես պատասխանատու, փորձում եմ նիստը վերջապես այդ երկար սպասվելիք նիստը լինելու է, թե ոչ։ Անպայման լինելու է։ Քանի որ ես տեղեկատվություն ունեմ, որ ինքը հայտարարել է, որ ոչ մի նիստ այսօր տեղի չի ունենալու, ձեզանից Ես նման ինֆորմացիա չունեմ, ձեզ է պատասխանում եմ կայանալու է։ Ասացի կայանալու է, քույր։ Դե մենք կսպասենք։ 2 ժամվա ընթացքում Ֆիքսում ենք։ Ժամը չեմ կարող ասել։ 42 ժամ, 12:40, 7:40, 2 ժամ։ Ժամի մասով չեմ կարող ասել, բայց կայանալու Դե է։ մենք իմանանք երբ գանք, էլի։ Բանը խախտում, հա, եթե ըստ ընթացակարգի 2 ժամ է, դա էլ կխախտենք։ Համ պատրաստից եկել եմ, ձեր այդ մի հարցին պատասխանեցի։ Բայց ինչի համ պատրաստից, եթե դուք այսօր կներեք, Վահե ջան, աշխատանքային օր է սա ձեր համար, եթե դուք երեկվանից նիստը չեք փակել, այսօր Չենք ձեր մոտ փակել։ աշխատանքային Մենք փաստաթղթի պրոցես կսպասենք, կարևոր կներեք։ գործառույթ եք իրականացնում, Փաստաթուղթը ձեր գործերով գնալը ոչի վերջը։ Կլսեք, փաստաթուղթը Դե։ մենք ստացել ենք։ Ահա։ Բոլորին կտեղեկացնենք։ Շատ բարի, մենք 2 ժամ այստեղ կսպասենք։ Այստեղ Կարող ենք համոզված լինել, որ դիտավորություն չկա այստեղ, որ միտումնավոր չի ձգձգվում, որովհետև այդպիսի Միանշանակ այո, տպավորություն ստացվում։ միանշանակ այո։ Բայց մի քանի օր Համոզված եմ, համոզված այդ եմ։ քվորում ապահովել ինչով է պայմանավորված։ Ընթացակարգի հետ կապված սա հարցերով դիմեք մեր Դա մենք լրատվության իմացանք, որ մեկ անգամ քվորում Լրատվությունը չի։ որևէ կերպ չաջակցեց եւ չօգնեց ձեր գործերին, ասեց, որ ընտրատարածքային է պատասխան, ընտրատարածքային նախագահան չկա, որևէ կերպ չի պատասխանում մեր Եթե զանգերին, դե, միտումնավոր չի, դիտավորություն չկար, հավանաբար ընտրատարածքային նախագահը Տիգրան Ղազարյանը կարող էր գալ պատասխանել կամ գոնե հեռախոսով նորմալ հեռախոսազանգին պատասխանել։ գոնե պատասխանել, Ոչ թե պատշաճ տեղեկատվություն Խոսքը տալ մեզ։ անջատել հեռախոսը։ Կգա։ Կգա, կսպասենք, մեր համբերությունը ծով է։ Մուտք եղեցիք։ Ջան։ Վերջ Ժողովուրդ ջան։ Լրատվական դաշտում արդեն քննարկվում է, որ 6-ին, այսինքն Տիգրան Ղազարյանը լրատվամիջոցներին 6-ին։ 6-ին Մենք կլինի։ կսպասենք մինչև, դե, Դե նիստերը սովորաբար ժամը քանիսն է որ ասեն, դե Նայ, տարբեր օր, տարբեր ժամ։ աշխատանքային օրը Նո, սովորաբար։ Կսեմ տարբեր օր, տարբեր ժամ է։ Օրինակ երեկ երբ է եղել։ Երեկ ժամը 6-ին, ուղիղ 6-ին սկսել եք, 6-ից Իսկ կարող ենք ենթադրել, որ քանի որ մյուս անդամները հանձնաժողովի նախագահ այլ աշխատավայր ունեն, այդտեղ են աշխատում, սովորաբար ժամը 6-ից հետո են գալիս, որտեղ Ղազարյանն էլ այդպես է։ Կարող է, կարող է, կարող է։ Հստակեցնենք, որ Ղազարյանը հայտարարել է, որ ժամը 6-ին նիստ է լինելու։ Սա թող փաստեն մյուս Որտեղ լրատվամիջոցները։ Տեղական լրատվամիջոցներին տեղյակ է պահել, որ ժամը 6-ին նիստ է լինելու, այսինքն Ղազարյանի բանը հղումը փոխվում է այս պահի դրությամբ։ Մենք կսպասենք ժամը 6-ին Ղազարյանի եւ հանձնաժողովի այստեղ գտնվելուն։ Շատ բարի տեղեկատվություն։